ինչի համար պետք է Հիսուս Քրիստոսը մարմնով գար։ Ինչն էր պատճառը, սա չունեի մտքի մեջ, բայց ուզում եմ ձեր հետ կիսվեմ, ասեմ։ Ինչի էր պետք, որ Հիսուսը գար երկրի վրա մարմնով, ում ասա հետարքիր։ Հան ինչի էր Աստված եկավ երկիր մարմնով։ Չէ՞ որ նա Աստված էր, կարող էր պարզապես հայտնվել աշխարի վրա ու վերջ։ Գար ու ցույց տալ իր փառքը եւ իր զորությունը եւ գնար։ Բայց Աստված եկավ երկիր մարմնով, որովհետեւ նա այդպես պիտի աներ սերը։ Գիտեք, երբ որ Աստված ստեղծեց մարդուն, երկրի վրա իշխանությունը միայն պատկանում էր մարդուն, ինչի էր մարդուն պատկանում, որովհետև մարդը վերծված էր հողից։ Երբ որ Աստված մարդուն ստեղծեց, հողից մարմին տվեց իրան, եւ իր ստեղծած հոգին, պատկերացեք, սա մարմինն է հողից վերծված, եւ Աստված իր ստեղծած հոգին, ես հոգին եմ, դրեց այս մարմնի մեջ։ Եվ իշխանություն ունի երկրի վրա, գիտեք, մենակով մարմինը, որ ունի հոգի։ Դրա համար ես մեկ-մեկ հումորով ասում եմ, դուք ես երկուսին առանձին քայլելուց երբեք չեք տեսնի։ Դուք երբեք չեք տեսնի հոգուն առանձին քայլելուց, դուք երբեք չեք տեսնի մարմնին առանձին քայլելուց։ Հեշտ տեսել եք դες բան։ Հան։ Մարմին ու եթե մեկին տեսնում եք, արդեն մարդ է ինքը, մարմին հոգին մեջ։ Մենք բոլորս հոգի ենք եւ ունենք մարմին։ Հենց ես մահացա, հոգիս երկրի վրայից գնում է։ Ինչի համար, որովհետև հոգին իրավունք չունի երկրի վրա մնալու։ Հոգին երկրի վրա իշխանություն չունի։ Ինչի համար Աստված սահմանեց այսպես, որ մենակ երկրի վրա մենակ պետք է լինի մարմինը եւ հոգին։ Որպեսի դիվային աշխարհը, սատանան, որը հոգիներ են, երկրի վրա իշխանություն չունենա, որտեւ երկրի վրա եթե իշխանություն ունենա այն ամեն մեկը, իրավունք ունենա ամեն մեկը, ամեն օր ինչ որ մեկից դարակից կոշիկ եւ չստիկ կպակասեր, որտեւ սատանեն գողանանք տանար։ Ամեն մեկի բումաժնիկից մի օր մեկը կասեր փողոցում կայնած է հակառակորդը, ոչ չտվեց մի հատ բերնիս։ Ոչ մի բան չի անում հակառակորդը, որտեւ իշխանություն չունի հակառակորդը։ Այո, ինքը կուզենար անը, բայց ոչ մի հոգու իշխանություն եւ իր նույնիսկ իշխանություն եւ իրավունք չունի երկրի վրա գործելու, գիտեք ով։ Աստված, որովհետեւ ինքը ամեն իշխանություն տվել է նրան, ով որ ունի մարմին եւ ով որ ունի հոգի։ Աստված իրան էլ է իշխանությունից դուրս թողել, ինքը այս օրենքը ինքն է ստեղծել եւ իրան էլ է դուրս անել։ Դրա համար երբ որ Եվան մեղ գործեց, Աստված Եվայի ձեռքը չբռնեց եւ չասեց, ինչ ես անում Եվա։ Թույլ չտվեց, այսինքն համաձայն չէր, բայց չխառնվեց, որովհետև դա իր կամքն էր։ Մարդը երկրի վրա միայն մարդ իշխանություն ունի։ Դրա համար, երբ որ Ադամն ու Եվան մեղ գործեցին, Աստված մոտիկացավ առաջինը Ադամին եւ ասեց՝ «Ո՞ւր ես Ադամ»։ Երկրորդ անձնավորությունը Հիսուս, Աստված ասեց Եվային՝ «Էս ի՞նչ արեցիր, Եվա»։ Երրորդ անձնավորությունը, ում հետ խոսած երրորդ անձը, երրորդ մեկի հետ, ում որ խոսած Աստված, գիտեք ում հետ խոսած։ Օձի հետ։ Ինչի համար օձի հետ խոսած։ Ասեց՝ «Օձ, անիցյալ լինես»։ Որովհետեւ ինչի օձին անիցեց, երեխեք։ Որովհետև օձը, օձ իր մարմինը տվեց օգտագործի սատանան։ Որովհետև սատանան եթե մարմին չտար, սատանան չէր խոսա Եվայի հետ։ Սատանան չէր կարա խոսար, սատանան գործողություն չէր կարա աներ, եթե մարմին չունենար։ Եվ օձը գրված է, հիմա կասեք, բայց ի՞նչ օձը, որովհետև գրված է օձը բոլորից, մնացած բոլորից խորամանկ էր։ Սա առանձին թեմա է, սրան չեմ ուզում անդրադառնամ։ Խորամանկությունը վտանգավոր է, կապ չունի մարդը օձ է, թե աղունիկ։ Խորամանկությունը վտանգավոր բան է։ Խորամանկության վրա գալիս է ավելի հեշտ հակառակորդը սեր։ Եկեք նայենք երրորդ բանը, որ Աստված խոսած, գիտեք ու մետ խոսած սատանային։ Եվ սատանային ասեց, հանդիմանեց սատանային։ Նայեք, եկեք պատկերացնենք, այսպես չի գրված, բայց սատանան ինչ կասեր։ Դե դու գիտես ինձ, ես անօրեն եմ, Աստված։ Ես կարամ օրենքներ խախտեմ, ես քո պես չեմ, ես անօրեն եմ։ Դու օրենքներ ունես, ես օրենքներ չունեմ, ես կարամ օգտագործեմ։ Իրավունք չունեմ երկրի վրա գործելու, բայց ես կարամ ուրիշի մարմինը վերցնեմ եւ օգտագործեմ։ Եվ նայեք ինչ արեց Աստված։ Ուշադիր հիմա լսեք բոլորդ ինձ, հատկապես վերջում եւ սկզբում։ Աստված ասեց, ինչպես դու այս կնոջը օգտագործեցիր եւ մեղքը եւ չարությունը բերեցիր աշխարհ։
Ես էլ այս կնոջը կօգտագործեմ եւ նրանից մարմին կվերցնեմ եւ կգամ օրինական ճանապարով երկիր եւ օրինական եկա երկիր դու տես ես քո գլխին ինչ եմ անելու ու այդպես էլ արեց Աստված դրա համար պիտի մարմին վերցներ եւ Աստուծո խոսքը ասում է եւ մեզ համար մանուկ տրվեցավ Աստուծո խոսքի մեջ ասում է ինձ համար մարմին պատրաստեցիր Հիսուսն ասում է ինձ համար աշխարհը ստեղծելուց առաջ մարմին պատրաստեցիր եւ Մարիամը ունեցավ ոչ թե գրված է Մարիամը իր տղային ունեցավ ասում է եւ մանուկ ծնվեց եւ մեզ որդի տրվեց որի անունը արդեն կար նրա անունը մարմինի անունը գիտեք ինչ էր Հիսուս իսկ այն հոգին որ կար Քրիստոսն էր այսինքն Քրիստոսը պիտի գար վերցներ այդ մարմինը Հիսուսը օրինական ճանապարով Աստված օրինական ճանապարով քանի որ ինքն էր այդ օրենքը դրել ինքը պետքա մարմին ակներ գար երկիր եւ գործեր երկրի վրա եւ լուծեր են հարցը որ Ադամը այդպես էլ պրավալի էր տվել ամեն թե չամեն Պարզա ինչի համար պետք է Աստված գար երկիր մարմնով օրինական ճանապարով որպիսի երկրի վրա իշխանություն ունենար գործելու սիրեր դրա համար մենք Աստծո Հիսուսին ասում ենք որ նա մարդու որդի էր եւ Աստծո որդի ինչ էր մարդու որդի որովհետեւ երկրի վրա մենակ իշխանություն ուներ գործելու մարդկանց որդին Հիսուսը երբեք չէր ասում, որովհետև ես Աստված եմ, դրա համար եմ երկրի վրա գործում, ոչ։ Դրա համար շատ-շատերս նայում ենք Հիսուսին եւ ասում ենք, դե ինքը Աստված է, դրա համար ոչ ինքը մարդու որդի էր։ Եվ ինչի էր հրաշներ անում երկրի վրա, ինչի էր գործում, որովհետև ինքը օրինական մարդու որդին իրավունք ուներ երկրի վրա գործելու։ Ինչի ենք մենք դևերին ասում, «Յետից գնա Հիսուսի անունով»։ Ինչի ենք մենք ասում, «Ով ամեծ տվեց իշխանությունը եւ իրավունքը»։ Դևին սատանային ինչ որ տեղից ասելու յետից գնա որովհետև մենք որ հոգի ենք եւ մարմին ունենք երկիրը մենք իշխանություն ենք որովհետև սա մեր երկիրն է սա մեր լինելու տեղն է դրա համար մենք իշխանություն ունենք ասելու յետից գնա ստեղից սատանան ցավոք սրտի միշտ էլ փորձում է օգտագործի վերսնի մարմին եւ օգտագործի իր տեսակետներ, իր կարծիքներ, իր ասացներ, իր ուզածներ օգտագործիս իրեն։ Հալելույա, փառք Հիսուսին, որ մենք իմանում ենք Աստծո գործերը, սիրել Աստծո ճշմարտությունները եւ կարող ենք հաղթել եւ հաղթել։